Երևանյան այս թաղամասով անցնելիս հուշապուրակն ու շենքի վրա պատկերված հավերժ զինվորի նկարը հուշում են։ Այստեղ է անցել Սիփան Սողոմոնյանի մանկությունն ու պատանեկությունը։ Սիփան բացատրելի հայրենասեր էր, ընկերասեր էր, չափից դուրս ընկերասեր, պատվախնդիր։ Հետո ամենից շատ գերադասում էր ճիշտը, սուտ չէր խոսում։ Երբ որ պատերազմը սկսվել էր, ընկերներն ասել են զանգել ես տուն, զգուշացրել ես, որ պատերազմը, ասել ես չեմ կարա զանգեմ, որտեղ ես սուտ խոսալ չեմ սիրում։ Ու տենց է չեր զանգել, ինչա պետք ա սուտ ասել, որ պատերազմը չի էլի, բայց պատերազմ էր։ 44-օրյա պատերազմը սկսվեց, շարունակվեց ու Սիփանն այդպես էլ տուն չզանգեց, որևէ մեկի հետ չխոսեց։ Նա մեկն է այն բազմաթիվ խիզախ հայորդիներից, որն անմնացորդ նվիրումով զինվորական երթմանը հավատարիմ աննահանջ կռվեց և արիաբար ընկավ, որպես հակաօդային պաշտպան, կատարելով իր առջև դրված մարտական խնդիրները։ Հայրենասիրություն, պատիվը իմ համար բարձր են այդ արժեքներ։ Ես հարգում եմ իմ երեխայի որոշումը։ Ինքը, երբ որ իր ընկերը վիրավորվել էր 27-ին, ինքն էր դիրքերից իջացրել, տղան ասում է, ես ասի Սիպի չէ լսել, մի բարձրացի, քշի գնա, սեր չէ պատաղերքը, ու ես եմ կարծում, որ դավաճան կլիներ, ինքը ընկերների լեկեր դավաճան կլիներ, ճիշտ այլ եմ ասում շատ ցավոտ բանով շատ, բայց դա իր որոշումն այլ է, իր երթմանը հավատարիմ է մնաց, նայել կյանքը հնուն հայրենիք։ Պատերազմն ավարտվեց իր հետ տանելով նաև Սողոմոնյանների ապրելու իմաստն ու երազանքները։ Ռազմաճակատում միակ որդուն կորցնելուց հետո կյանքը տևական ժամանակ այս ընտանիքում կանգ էր առել։ Տիկին Կարինեն անկեղծանում է, իր հոգեվիճակն այնպիսին էր, որ նորից մայրանալու մասին նույնիսկ չէր ցանկանում լսել։ Հասկացա, որ չէ, մեր տան պատերը սառել է, մենք պարզապես ապրում ենք, այսինքն սառը գալիս ենք տուն աշխատանքից, ոչ մի, ամեն օրը նույն օրվա նման էր, ոչ մի փոփոխություն չկար մեր կյանքում։ Հոգեկան ծանր ապրումները դժվարությամբ հաղթահարելուց հետո ամուսիններն ի վերջո որոշեցին, կյանքի նոր սկզբնակետ է պետք, իսկ դա միայն մանկան նոր ճիճը կարող է լինել։ Պայքարել եմ շատ, համարյա 2 տարի, ու ամեն անհաջող փորձից հետո ասում եմ, չէ, դու Սիփանի մաման ես, դու պետք է փորձես նորից։ Ու այդ ուժը կար, տալիս էր Սիփս ինձ։ Լավ։ Պայքարելու ցանկությունը մեծ էր, բայց բազմաթիվ անհաջող փորձերից հետո պետք էր համակերպվել բժշկական եզրակացության հետ։ Վերջին անհաջող փորձից հետո բժիշկն ասեց, որ դե երևի տարիք տա, որ չի լինում, դե այդքան փորձերից հետո չի լինում, միանշանակ երևի տարիք տա։ Դե ես էլ համակերպվա այն մտքի հետ, որ երևի տարիք սա, ու որոշեցինք դե վերջ։ Մտածեցի արդեն կընկնենք նորից հունի մեջ, նորից սկսենք աշխատել, ապրենք էլի, ոնց որ ապրում ենք։ Ու հենց հաջորդ ամսում, դեղերը թողելուց հետո հաջորդ ամս, արդեն պարզվեց, որ սպասում եմ բալիկի։ Գիտեք, երբ որ այդքան անհաջող փորձեր ես ունենում ու հետո պրոստը հասկանում ես, որ դու արդեն ստացվել ու դու բնական ճանապարհով մայր ես, դառնալու է դիվաբշի շատ բացատրել չին ինչ ուրախություն էր, բոլորս իհարկե ուրախացել ենք, արդեն հլը դեռ նոր էր, բայց մենք արդեն սպասում էինք իրան, արդեն շունչ էր տվել մեզի, ու սկսեցինք պայքարել, որ ընթացքը լավ գնա, ու էլի Սիփիս օգնությամբ երևի ընթացքն է լավ գնաց։ Տիկին Կարինեի խոսքով հղիության ամբողջ ընթացքում իրեն ուժ է տվել որդին, վստահեցնելով, որ ամեն ինչ լավ է լինելու, ու այդպես էլ եղավ, ծնվեց Ադրիանան, թեև սահմանված ժամանակից փոքրին շուտ, բայց լիովին առողջ։ Հենց սկզբից, որ որոշում կայացրեցի, որ դիմեմ այդ քայլին, ասում է Աստված ջան, գոնե աղջիկ լինի, որ Սիփս մնա միակը, ու տենց էլ եղավ։ Ես ամեն բժշկի այցից առաջ գնում եմ Երևան, ասում եմ Սիփ ջան, խնդրում եմ նորից ուշ դուր։ Ես հարցում է պատյաշկա արա Սիփ ջան, ու հավատացեք, վերևից էր տված, եսի հրաշք էր, չգիտեմ, մենք ոնց որ նոր ենք ծնվել, հետ ենք գնացել 22 տարի, ոնց Սիփս ծնվեց, մենք բոլորս ծնծության մեջ էինք, այդ ձև, ոնց որ երիտասարդացել ենք, շունչ ա եկել, մեզ էլ ապրելու,
Իմաստ է եկել։ Նմանություններ որդու, ավակ դստեր եւ նորածին աղջկա միջև չեն էլ փորձում գտնել, ասում է Տիկին Կարինեն, նրանք բոլորը տարբեր անհատականություններ են։ Մեծացնելու եմ, ոնց որ մեծացրել եմ Սիփանին, Իլենային, որ իրանք ապրեն արժանապատիվ։ Ադրիանան իմանա, որ կյանքի գնով ծնված է, հերոսի քույր է, պարտավոր է պահել ամեն ինչ, պատիվ, հարգանք։ Այն դժվարությունները, որոնց միջով անցել, պայքարել եւ ի վերջո արժանացել է նորից մայրանալու բերկրանքին, Տիկին Կարինեի համոզմամբ պետք է օրինակ ծառայեն նաեւ մյուս որդեկորույս ընտանիքների համար։ Կյանքին նոր գույն է պետք հաղորդել, իսկ այդ գույնն իր հետ բերելու է նոր ծնունդը։ Իրոք անկեղծ, ես իմ շրջապատում շատ մայրերի խորհուրդ եմ տվել ու հիմա էլ կասեմ, փորձեք, որովհետեւ ապրելու մի փոքր հույսը, մի փոքր տան աուրան փոխելու համար, կյանքը փոխելու համար, թեկուզ մեր տան մնացած երեխաների, իրանք էլ են մեղք, իրանք էլ են ուզում, մի քիչ տան մեջ շունչ կա։ Անհաջող փորձերից հետո պետք է ուժեղ լինես, պետք է նորից պայքարես, եթե ուզում ես, որ տանդ մեջ մի փոքր ճրակ վառվի, պետք է պայքարես։ Հովհանես Փարաշյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ